Տիկին Թովմասյան, դուք հայտարարեցիք, որ դուրս է գալիս իմ քայլի խմբակցությունից, անկախ պատգամավոր եք դառնում, այսինքն արդեն այդ առումով հաստատության մասով ավարտել եք գործընթացը, ձեր որոշումը չեք փոխելու, եւ այս իրավիճակի շուրջ ինչպես եք պատկերացնում հանգուցալուծումը, նախագահը խոսում է այն մասին, որ արտահերտ ընտրությունը նախուսափելի այն օրինակ դուք ինչպես եք պատկերացնում։ Ես ինչպես խոստացել էի իմ գիշերային գրառման մեջ, առավոտյան բնականաբար իրավական ընթացք տվեցի եւ ներկայացրել եմ խմբակցությունից դուրս գալու դիմումը խմբակցության ղեկավարին եւ իմ որոշումը բնականաբար անվեկանելի է։ Եվ այդ քայլով ես կարելի ասել իմ բողոքն եմ արտահայտում այս բոլոր երևույթների դեմ, սկսած այդ փաստաթղթից, այդ սև փաստաթղթից, որ ստորագրվեց եւ մեր հայրենիքի մի մասը, որոնք որ դեռ չէին գրավել, հաստատ տվեցինք Ադրբեջանին, վերջացրած մեր քաղաքական իրավիճակով, որ մեր երկրում հիմա այնպես իրավիճակը, որ իշխանություն պահել է եւ իշխանություն վերցնել է, դարձել է արդեն սկզբունքի հարց եւ ինքնանպատակ։ Ես կարծում եմ, որ պետք է բոլորս ինչ որ քայլ անենք, ամեն մեկս, որպեսզի կարողանանք թոթափենք այս լարվածությունը եւ կարողանանք իրավիճակից դուրս գալ մինիմալ կորուստներով։ Եթե այս գիտակցումը չունենանք, ես չգիտեմ մեզ ինչ է սպասում։ Տիկին Թոմասյան, օրինակ Հակոբ Սիմիդյանը ասում էր, որ եթե օրինակ ինքը ձեր փոխարեն լինի, կոնկրետ ձեր չայլ խմբակցությունից դուրս եկած պատգամավորների, դուրս չէր գա խմբակցությունից, պարզապես մանդատը վայր կդներ։ Դե կարող ենք այդպես վարվել, ես դեմ չեմ։ Հիմա Տիկին Թոմասյան, դուք խմբակցությունից եք դուրս եկել, բայց մանդատը ոչ չեք դրել։ Ձեր նպատակը ո՞րն է դրանից հետո, այս ամենից հետո մնալ խորհրդարանում որպես պատգամավոր։ Ես ազգային ժողովի պատգամավոր եմ ընտրվել Գեղարքունիքի մարզից, եւ ես իմ ընտրողների խոստում եմ տվել։ Եվ իմ ընտրողներին տված խոստման մեջ չի մտել այն, որ ես պիտի լինեմ անդամակից կամ լինեմ այն թիմի հետ, որը որ այս կամ այն պատճառով Արցախը եւ Արցախին հարող հարվածները տալիս է թշնամուն, որովհետեւ ես այդպիսի մանդատ չունեմ իմ ընտրողներից։ Եվ երկրորդ, ես չեմ պատրաստվում այն թիմի հետ կիսել պատասխանատվությունը, որը որ չի ուզում զիջումների գնալ, որովհետեւ այլևս ակնհայտ է, որ իշխանությունը պետք է գնա զիջումների, պետք է փոփոխություններ անի։ Իշխանությունը վերից վար պետք է սրբագրի իր արարքները։ Մենք ունենք դաժան ողբերգություն, մենք ունենք անիծված մի փաստաթուղթ, եւ չընդունել դա եւ ասել, որ մենք կարեւոր իշխանություն պահել, ինձ համար ներողություն, ոչ։ Եվ ես ասեմ ձեզ, ես ի սկզբանե որոշել էի մանդատս դնել եւ ինձ ընդհանրապես պատգամավորական մանդատը չի հետաքրքրում որպես այդպեսին կամ այդ կարգավիճակը։ Պարզապես ինձ իմ ավակ գործընկերները շատ խնդրեցին, այդ թվում եւ նաեւ մեր խմբակցությունից ասացին, որ խնդրում են գոնե մի արանդա, գոնե մնա խորհրդարանում, որ կարողանանք հասկանալ ինչ է կատարվում եւ ինչպես պիտի լուծենք մեր երկրի առաջ ծառացած խնդիրը։ Իսկ ճնշումներ եղան իշխանության կողմից մյուս պատգամավորների նկատմամբ, ովքեր դնում էին կամ ասում էին խմբակցությունից դուրս գալու։ Ամեն դեպքում մարդու իրավունքների պաշտպանին դիմող պատգամավոր եղել է։ Ասում են, սպառնալիքներ են հնչել։ Գիտեք, սպառնալիքներ ամեն օր էլ հնչում են Facebook-յան տիրույթում, ամեն օր հնչում են։ Դրանք եթե ես համարեմ սպառնալիք, պիտի ուրեմն փողոց դուրս չգամ, բայց նորմալ է։ Իշխող թիմից չի եղել այսինքն ձերանդի։ Ոչ։ Վարչապետը պետք է հրաժարական տա, թե ոչ։ Ես կարծում եմ, որ վարչապետը առաջնահերթ պետք է քայլեր իրականացնի, ինքը օրինակ ծառայելով փոխի կառավարությունը։ Տիկին Թովմասյան, ժողովի ժողովուրդը, որը ձեզ ընտրել է, նաև այսօր հրապարակում է, հա, ցույցեր են անում։ Դուք պատրաստվում եք որևէ մի փուլում միանալ ազատության հրապարակում ցուցարարներին։ Ես ասեմ, որ իմ խմբակցությունից դուրս գալը երբեք որևէ մեկը չպետք է դիտարկի այս կամ այն քաղաքական գործընթացի մասն որպես։ Ես չունեմ քաղաքական այլ օրակարգ, քան երկրում որևէ կերպ իմ մանդատը ծառայեցնել երկրում կայունությանը եւ լարվածության թույլատրմանը։ Ես այլ քաղաքական օրակարգ չունեմ։ Քաղաքական ինքնասպանություն չի լինի։ Տիկին Թոմասյան, Փաշինյանը երեք խոսում էր նաև Շուշիի մասին, ասում էր, եթե այդքան կարևոր է, ինչու է Շուշին լքված, դժգույն, դուք այս մասով ինչ կարող եք ասել։ Ես Շուշին եղել եմ ամենասիրելի քաղաքներից մեկը Արցախի, ես ամեն այցի ժամանակ եղել եմ Շուշիում, շատ սիրել եմ եւ արցունքներով եմ հիշում ամեն անգամ Շուշիի մասին։ Եկեք այսքանով ավարտենք։